Մարտի 15-ին եւ լույս 16-ի գիշեր Արցախա-ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծում հակառակորդի տարբեր դրամաչափի հերազիկային զինատեսակներից հրադադարի պահպանման ռեժիմը խախտել է 40 անգամ, հայ դիրքապահների ուղությամբ արձակելով ավելի քան 550 կրակոց։ Պաշտպանության բանակի առաջապահ զորամասերը հիմնականում ձեռն պահ են մնացել պատասխանատվորություններից եւ շարունակել վստահորեն իրականացնել մարտական հերթապահություն։ Ազգային ժողովի գիտության, կրթության, մշակույթի, երիտասարդության և սպորտի հարցերի մշտական հանձնաժողովի նախագահը նորությունը լսել է, բայց դեռ չի շտապում հետևություններ անել։ Ի վերջո, այս հանգրվանում խոսքը դեռ միայն տեխնացության առաջադրման մասին է։ Ռուսաստանում Ադրբեջանի այսօրվա դեսպանը Փոլադ Բուլբուլոգլին։ Շատ հնարավոր է, որ այդպես էլ չհայտնվի ՅՈՒՆԵՍԿՕ-ի կրթության, գիտության և մշակույթի հարցերով գլխավոր տնօրենի աթոռին։ Նախ ասեմ, որ նրա տեխնացությունը առաջարկել է Ադրբեջանը։ Եվ միայն նրա տեխնատվությունը չլինի, այլ կլինի տարբեր տեխնատվություններ, և ես գտում եմ, որ միանշանակ չէ։ Արմեն Սարգսյանը առնվազն երկու պատճառ է տեսնում, որ Փոլադ Բուլբուլոգլին ՅՈՒՆԵՍԿՕ-ում ղեկավար պաշտոն չզբաղեցնի։ Ամենից առաջ նա մի երկրի ներկայացուցիչ է և մի երկրի քաղաքական ուղեկից պետք է արտացոլի, որն առ այսօր միայն այլ ազգերի մշակութային արժեքներից պատառիկներ սեփականացնելով է աչքի ընկել, և խոսքը միայն հայկական մշակույթի մասին չէ։ Ադրբեջանի ուշադրությունից զերծ չեն մնացել նրա մյուս հարևանները ևս։ Ինքը ներկայացնում է մի պետություն, որը յուրացնում է այլ ժողովուրդների մշակույթը։ Եվ խոսքը չի վերադերում իրեն հայերի մասին, այլ յուրացնում է նաև և բարսիկների մշակույթը, և լեզգիների մշակույթը, և թալիշների մշակույթը, քրդերի և այլը։ Примерно половина лезгинов живет на территории Азербайджана, и там, скажем так, государственная политика нацелена на то, чтобы всех жителей Азербайджана сделать азербайджанцами. Азинка Ираунчка ЮНЕСКО и нашанакел мимарту баштони, вор неркацуме мипедуцион, вору юрацуме аль азгиму шагуйта. Ոտի ՅՈՒՆԵՍԿՕ-ի պատական լրիվ ուրիշ է։ Այլոց մշակույթը սեփականացնելը դեռ վատագույն կողմը չէ։ Ադրբեջանի ներկայացուցչին ՅՈՒՆԵՍԿՕ-ի դռներին անգամ մոտ չթողնելու համար բավական է միայն նրա բարբարոսական վերաբերմունքը մշակութային արժեքների նկատմամբ։ Ամենաթարմ օրինակներից մեկը Ջուղայի խաչքարադաշտի ոչնչացումն է, իսկ ավելի հին օրինակները այսօր Արցախի ողջ տարածքում սփռված կիսավեր կամ ավերված գոթողներն են։ Հիշենք Նախճիվանի խաչքարերը, հիշենք եկեղեցիների ճակատագիրը ամբողջ Ադրբեջանը։ Եվ ինչպես կարող է ՅՈՒՆԵՍԿՕ-ն բարձր պաշտոն զբաղեցնել մի անձ, որի պետությունը ոչնչացնում է, ոչ թե պահպանում է, այլ ժողովուրդների մշակույթը։ Պատկերացնում եք, իսլամական հանրապետություններից մեկին նշանակեն որևէ մի պաշտոնի, որը ոչնչացնում է ամբողջ մշակութային արժեքները, կամ Թալիբանի ներկայացուցիչներից մեկին նշանակեն ՅՈՒՆԵՍԿՕ-ն պաշտոնի։ Այսքանը ըստ առողջ բանականության, ինչ կլինի իրականում կպարզվի ամիսներ անց, աշնանը հենց այդ ժամանակ են կայանալու ընտրությունները։ Հաշվի առնելով ՅՈՒՆԵՍԿՕ-ի գլխավոր տնօրեն Իրինա Բոկովայի անթակույց ադրբեջանամետ պահվածքը և փաստը, որ նա բազմիցս ֆինանսավորում է ստացել Ալիևի հիմնադրամից, համենայն դեպս չարժի բացառել հավանականությունը, որ Փոլադ Բուլբուլոգլին այնուամենայնիվ կհայտնվի ՅՈՒՆԵՍԿՕ-ի կրթության, գիտության և մշակույթի հարցերով գլխավոր տնօրենի աթոռին։ Նորայր Հովսեփյան, Արտավազդ Գրիգորյան, օր։ Թամարա Մարդանյանին Արցախում շատերն են ճանաչում ու սիրում։ Երկար տարիներ Մոսկվայում ապրելուց հետո արվեսագետը վերադառնում է հայրենիք ու այստեղ արմատներ ձգում, որովհետև համոզված է, մարդուն ուժ տվողը նրա արմատներն են, այն հողն է, որտեղից ծլարձակվել ես։ Ստեփանագերտի պատկերասրահում կազմակերպած այս ցուցահանդեսն էլ արմատների կանչով էր։ Նկարչուհին այն նվիրել է հորը՝ Ուրգեն Մարդանյանին։ Меня давно волновала и тревожила такая тема. Ինձ վաղուց ուզում է այնպիսի թեմա, ինչպիսին արմատներն են, ավանդույթները, որովհետև դա է ցանկացած ազգի հիմքը։ Առանց արմատների ոչինչ չի աճում, և մենք պետք է դարերով եկած մեր արմատները ամուր պահենք։ Դա մեր պարտքն է։ Նկարներում հայտնի գերդաստաններ են Հադրութից, Շուշիից, Թիֆլիսից։ Նկարչուհին մանրակրկիտ ու տքնաջան աշխատանք է իրականացրել։ Իր գերդաստանի պատմությունը պատմելուց զատ հայտնի արցախցիների դիմանկարների միջոցով մեր մոտակա անցյալը ներկայացնելով։ Նկարներից մեզ են նայում Մելիք Շահնազարյանների Վարանդայի իշխանների հետևորդ Աշոտ Մելիք Շահնազարյանը, Բաքվի անվադողերի գործարանի տնօրեն Տիկին Մանուշակը դստեր հետ, Նընկիի խեցագործարանի հիմնադիրն ու արմատներով Արցախից հայտնի նեյրովիրաբույժը։ Նրանց բոլորին միավորողը արմատներն են։ Նաս բիլի սասից Բելուբեկյանը։ Մենք հարևաներ ունեինք, նրանք շուշեցի էին, Բելուբեկյանները։ Նկարում Բելա Մորակույրն է, նրա հայրը Դրեզդենում էր սովորել,
պատրաստվում էր իրավաբան դառնալ։ Ողջ ընտանիքը կոտորվել է։ 2 տարեկան մորաքույր Բելան վախից 3 օր թաքստոցից դուրս չի եկել։ Ես անցյալին սրտի թրթիրով եմ վերաբերվում։ Я как-то к прошлому очень трепетно отношусь. Ցուցանդեսը հենց այդ առումով է յուրօրինակ։ Դիմանկարների միջոցով մեզ պատմությունը ներկայացվում։ Մեր նախնիներին այդ ձևով է մեծարում նկարչուհին։ Ցուցանդեսն այդպես էլ վերնագրել է՝ ավանդույթներ ու նախնիների մեծարում։ Ես դա մեր պատմությունն է, մեր կյանքը, մեր անցյալը։ Ու նկարները բավականին խոսում են, մեզ են նայում եւ Տամարան դրան հետաքրքիր այդպես ժեստ է արել, որ եսենք, ես եմ ես, սա իմ ներքաշխարն է, սա իմ հուզաշխարն է, և ես եմ ես ներկայանում ձեզ, և դրանում ինքը շատ օրիգինալ էր, յուրահատուկ էր։ Տամարան իր նկարներով շունչ տվեց, ինչ-որ թարմություն, ես ցանկանում եմ Տամարային ել մեծ աշխատանքներ, հնարավորություններ ստեղծագործական, որ մենք էլ մասնակցելուց հպարտությունը զգանք, որ մենք եղել ենք այդ դարաշրջանում, ապրել ենք, որ ապրել է Տամարան։ Հաճելու անկեղծ մթնոլորտում անցավ ցուցանդեսի բացումը։ Նրանց, ում հետաքրքրեց անցյալի հետ այս առերեսումը, Ստեփանակերտի պատկերասրահում սպասում են։ Մարինե Մկրչյան, Բենյամին Ղարախանյան, օր։